Հիմա ավելի կոնկրետ է ինչ խնդիրներ կան, որոնք որ անհրաժեշտ է լուծել։ Երբ որ խոսքը գնում է կոռուպցիայի մասին, ապա ես կարծում եմ, որ ճանապարհը ամեն դեպքում սխալ է ընտրված, որովհետև կոռուպցիան պատկերացրեք, մենք արդեն բազմիցս դրա մասին ասել ենք, որ դա հիմնական կոռուպցիայի բունը, դա պետական պարտքն է եղել։ 7 միլիարդ դոլարի պարտքի հիմնական մասը այսօր կարելի է համարել, որ մսխվել է։ Մենք կոչ ենք անում կառավարությանը այս հարցը ուսումնասիրել և վերջնական արդյունքի գալ, որովհետև այստեղ տեսեք, ես ձեզ կարող եմ կոնկրետ մեկ օրինակ բերեմ, որ շատ չհոգնեցնեմ թվերով, ամբողջը կա մեզ մոտ։ Այսօր Սևանից ստիպված եղան 40 միլիոն նորից խորանարդ մետր ուրեմն ջուր վերցնելու։ Ես ձեզ պետք է հիշեցնեմ, և հանրությանն եմ ուզում հիշեցնեմ, և նույն կառավարությանը, որ այս ընթացքում 200 միլիոն 300 հազար դոլար վերցվել է պետական պարկ, ոռոգման համակարգի հրատապ վերականգնման ծրագիր։ Հարգելիներս, դե գնացեք, տեսեք, այդ 200 միլիոնը ուր է գնացել։ Անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի Հանրապետության այսօրվա կառավարությունը ամբողջովին վերլուծի այս 7 միլիարդի հետ կապված ծախսերը և հաշվետվությամբ հանդես գա հանրության առջև։ Մենք տեսնում ենք, որ այստեղ հատվածական է այդ գնահատականները, այսինքն, եթե նկատել եք, ապա խոսում են միայն 20 տարվա մասին, մոռանալով ՀՀՇ-ի 7 տարիները։ Ես չգիտեմ, ինչու է այդպիսի տաբու դրված, որ Տեր Պետրոսյանի կառավարման տարիներին չեն ուզում անդրադառնան։ Ի դեպ ասած, այդ ֆեյք, այսպես ստատուսների տակ պահկված ուրեմն կան անձեր, որոնք եթե հանգարց ԼՏՊ Լևոնի անունը տրվում է, ուրեմն մի անգամից ոհմակի նման հարձակվում են և սկսվում է հայախառն ուրեմն արձագանքը։ Ինչու, որովհետև նրանք շատ լավ հասկանում են, եթե բացահայտվի ՀՀՇ-ի 7 տարիների հիմնական ուրեմն բոլոր հանցանքները, ապա չեմ կարծում, որ որևէ մեկը իրավունք կունենա ասելու, որ Տեր Պետրոսյանը, չգիտեմ, իրենք ինչպես գրում են, մեծատար մարդ է, այսպես են գրում։ Ուրեմն տեսեք, ամենագլխավոր խնդիրը ինչն է եղել իր օրոք։ Սեփականաշնորհումը, որը խայտառակ ձևով եղավ այդ սեփականաշնորհումը, և մենք կորցեցինք ամբողջ արդյունաբերությունը, գյուղատնտեսությունը, գիտությունը։ Մենք միակ կուսակցությունն էր, որը ներկայացրել էր այդ օրենքի նախագիծը այլընտրանքային, նրանք դրեցին մի կողմ և արեցին այդ վաուչիրիզացիա կոչվածը, և դրանով այդպիսի միծագույն ուրեմն հարված հասցրին մեր երկրին։ Երկրորդը, շատ բան կա ասելու, բայց ես ուղղակի էպիզոդներով եմ ասում, 600 000 մարդ ընդամենը այդ տարիներին հեռացան երկրից և մեծամասամբ անարդարության պատճառով։ Այդ տարիներին եղավ առաջի կեղծիքը ընտրությունների 95-96 թվականներին, առաջի անգամ բանակ դուրս եկավ փողոց։ Երկրորդ նախագահի օրոք եղավ ամենա նաև ևս խայտառակությունը, երբ որ կրիմինալ ուրեմն կապիտալը սերտաճեց իշխանության հետ, երբ որ մականուններով տղաները մտան խորհրդարան։ Երրորդը այն Բրեժնևյան զաստոյները մեր մեջ ասած, փափուկ պահեց այդ ամբողջ համակարգը, փայփայեց, ոչինչ արեց, իբր այսպես մենք լավ ենք, այդ որ ճոճվում է նավը տեղում, ասում են մենք առաջ ենք գնում, մենք ընդամենը տեղում ճոճվում էինք և հետ ընթացուն էինք։ Ինձ համար ընդունելի չէ, որ Նիկոլ Փաշինյանը այսպես սրբորեն պահպանում է հենց Լևոնի դարաշրջանը, այսպես ասած, որովհետև մարտի մեկը նաև կապված է Լևոնի հետ, այո, եթե Ռոբերտ Քոչարյանն էր մեղավոր, ապա նաև պետք է նայել տեսնել ինչքանով է մեղավոր Լևոն Տեր Պետրոսյանը։ Եվ ընդհանրապես այդ գործը քննելու համար ես զարմանում եմ, ինչու էր պետք սկսել մոգոնել ինչ-որ բարդ ուրեմն խնդիրներ։ Պարզեիք, թե ով է կրակել, ով է սպանել, չէ՞ որ սպանություն է կատարվել, ով է սպանել, ով է նրան զենք տվել, ով է նրան հրաման տվել, ավակ լեյտենանտը, ավակ լեյտենանտին ով է հրաման տվել, մայորը, մայորից գնդապետը կհասնեիք մինչև վերջ։ Եվ այդ դեպքում կարելի ասել, որ մենք սկսեցինք բացահայտել և կասեինք, ովքեր են եղել պատասխանատուները։
Իսկ մոգոնեցին ինչ-որ մի հատ բարդ, ասում եմ, սխեմա, և դրանով այսպես հայտնվեցին ինչ-որ մի փակուղու մեջ։ Ինչ վերաբերում է, ուրեմն, այսօրվա այն ընտրությունների հետ կապված, որոնք որ պետք է կայանան։ Ես ուղղակի ուզում եմ նաև քաղաքապետի ընտրությունների վերաբերյալ զերծ կմնամ ընդհանրապես որևէ գնահատականից, որովհետև մեր կարծիքով մենք վերլուծել ենք դա, մեր կարծիքով սա լինելու է միջանկյալ ընտրություններ։ Այսպիսի ընտրություններում ով էլ որ հաղթի, հավատացնում եմ ձեզ, որ կարճ ժամանակ է ունենալու, ինչու, որովհետև Նիկոլ Փաշինյանի քաղաքական գիծը այսօրվա ինչքան որ ես տեսնում եմ, ինքը ամբողջ պատասխանատվությունը վերցրել է իր վրա, դա ճիշտ է իհարկե, բայց դրա հետ մեկտեղ իր կադրային քաղաքականությունը այնպիսին է, որ եթե ես կամ, էլ մնացածը կարևոր չի, եթե ես կամ և ես կասեմ, ես կուղորդեմ և ես կհուշեմ ինչ անել, նախարարը լավն է, թե վատն է, չգիտեմ, քաղաքապետը լավը կլինի, թե վատը կլինի, ամեն ինչ լավ կլինի, այդպես չի լինում։ Քաղաքականության մեջ ամենակարևոր հանգամանքներից մեկը կադրային քաղաքականությունն է։ Եվ արդեն մենք տեսնում ենք ինչ սխալներ արեցին, ինչի հասան և ով ինչի համար է արդեն հեռանում այդ թիմից և այլ և այլ։ Պարոն Սարգսյան, դուք նշեցիք, որ Նիկոլ Փաշինյանը և նրա իշխանությունը, այսպես ասենք, աչք է փակում Լևոնտերպետրոսյանի ժամանակների վրա և այսպես չի անդրադառնում դրան։ Այսօր մամուլում արդեն լուրերը շրջանառվում, որ խոսվում է նախագահ Արմեն Սարգսյանին փոխարինելու մասին և ամենահավանական թեկնածու Նիկոլ Փաշինյանի կողմից Լևոն Տեր-Պետրոսյանն է։ Նման սցենար որքանով է հավանական։ Նախագահը պետք է ինչ որ, չգիտեմ, ինչ արար քանի, որպեսզի նրան պաշտոնանք անեն, կամ պտի պարտադրեն, որպեսզի ինքը հեռանա։ Ես այդպիսի տրամադրություններ Արմեն Սարգսյանի մոտ դեռ չեմ նկատում, և հետո պետք է ասեմ, որ Արմեն Սարգսյան այն անձը չի, որը հեշտությամբ կարող է ուրեմն այդպես ենթարկվի, որովհետև ինչ-որ մեկը այդպես կամեցավ։ Բացի դա, եթե այդպիսի քայլի գնան, ես ձեզ ասեմ, որ մեզ մոտ իրոք կլինի շատ սուր իրավիճակ, մենք իսկապես այդ պարագայում համերաշխությունը կմոռանան շատ-շատերը, թե որ համերաշխեր պետք լինել, և ես դրա համար ասեցի, երեք նախագաները, երեքն էլ, Կապչունի, Լևոնն է, թե Ռոբերտը, թե Սերժը, երեքն էլ իրենք իրենց հնարավորություններն ունեին, իրականացնեին այնպիսի ծրագրեր, որոնք հիշվեին և երևային և ժողովուրդն էլ իրենց գնահատեր։ Հիմա ինչ արել, արել են։ Վերջ, այդ էջը պետք է փակել։ Եթե ասում եմ, եթե նպատակ է դրված, որ նորից մեր հասարակությունը բաժանվի բևեռների, որովհետև համոզված ձեզ ասում եմ, որքան էլ այդ սուտ ֆեյքերը, որոնք որքան այսօր շրջանառվում են այդ ուրեմն այդ սոցցանցերում, դրանք ընդամենը երևի թե 0.01% չեն, որոնք որ շատ այսպես ուզում են իրենց կուրքը նորից վերադառնալ, չգիտեմ ինչ լինի, հա։ Մենք ունենք Ղարաբաղի հիմնահարց, որտեղ մենք շատ լավ գիտենք, թե Տեր-Պետրոսյանը ինչ էր ներկայացնում և ինչպես էր ուզում կարգավորել այդ հարցը։ Ես ձեզ կարող եմ մի ամբողջ պատմություն անեմ, որովհետև մենք 95, ամբողջ տարիների, բայց 95 թվականից սկսած մենք փորձել ենք ուրեմն իրականացնել այն քաղաքականությունը, որ օգնեինք, որպեսզի կարգավորումը գնար ի օգուտ մեզ։ Հրաժարվել այդ անձը բոլոր այդպիսի հնարավորություններից։ Մենք ի պաշտպանություն Լեռնային Ղարաբաղի կազմակերպիչ ենք ստեղծել։ Ես հիմա չեմ ուզում նորից վերադառնամ 90-ականների սկզբին, բայց արդեն 1-2 անգամ ասել եմ, եկեք հարցրեք իրեն, ով հանձնեց Շահումյանը և ինչ պայմաններով, և անձամբ ինձ ինչ էր անհրաժեշտ անել, որպեսզի Գարբաչովի և Կրուչկովի և Յազովի հետ կոպիտ ասած քյալա տալ, որպեսզի մենք Շահումյանը պահենք 91-ին, իսկ 92-ին ինքը նորից հանձնեց դա։ Այսինքն նույնը եղավ 97-ին, երբ որ ինքը գրեց այդ տխրահարճակ, այդ իր հոտվածը, խաղաղություն, պատերազմ թե խաղաղություն։ Եվ ինչ է առաջարկում, հիմա ինչ է առաջարկում,
Zoya Tatevosyan-i ինքնագլուխ վերկացավ այդ բաներն ասես, նա նրա, այսպես ասած, մտերիմն է, ասենք. Բայց եթե այդպիսի մտադրություն կա, դա նշանակում է, որ մենք հաճանալու ենք Ադրբեջանին, ես ես պարզ ասեմ. Մենք բանակցել ենք, գիտեք, որ ես բանակցային գործընթացին մասնակցել եմ, եւ պաշտոնական, եւ ոչ պաշտոնական, ադրբեջանցիները ամեն անգամ ասում են, «Как жалко, հե, Լևոնը Տեր Պետրոսյանը ուբրալի»։ Իրենք հիմա էլ են երազում, որ նա վերադառնա, որովհետև շատ լավ գիտեն, թե ինչ ճանապարհով է նա ուզենալու կարգավորել այդ ուրեմն կոնֆլիկտը։ Պարոն Սարգսյան, հիմա քննարկվում է ՀԱՊԿ-ի Ադրբեջանի անդամակցության հարցը, նախ որքանով է իրատեսական, որ կդառնա ՀԱՊԿ անդամ, և դա որքանով է վտանգավոր մեզ համար, կամ ինչ է տալու դա մեզ։ Ես չէի ուզենա, որպեսզի Հայաստանը ստիպված լինի վետոյի, ուրեմն վետո դնել այդ որոշման վրա։ Բացարձակ չէի ուզենա, որովհետև դա ամենաթույլ քայլն է։ Ամենաճիշտը կլիներ, եթե մյուս մեր գործընկերները, հատկապես Ռուսաստանը, հասկանային և տեսնեին, ավելի շուտ համոզվեին, որ Հայաստանը շատ հուսալի և վստահելի գործընկեր է։ Դրա մասին էր վերջին Լավրովի հայտարարությունը, որ կան պարտավորություններ, որոնք պետք է իրականացվեն, կատարվեն։ Եթե կանի Հայաստանը այդ ամբողջը, կարծում եմ դրա անհրաժեշտությունը չի լինի և Ադրբեջանին ոչ ոք հապ չի բերի։ Ուրեմն, որքանով էլ դուք պատրաստ լինեք, եթե դուք մասնագիտորեն չեք պատրաստվել այդ ուղղությամբ, ուրեմն դուք չեք կարող ճիշտ հստակ որոշումներ կայացնել։ Դրա համար եղան այն, ես ուզում եմ կարծեմ, որ դա սխալներ էին, հա։ Նույն Խաչատուրովի հետ մենք արդեն շատ են խոսել, բայց մենք իսկապես հայտնվեցինք մի շատ տարօրինակ մեղմ ասած վիճակում, այսինքն որքան ես գիտեմ, Մոսկվան դեմ չէր, եթե դուք հետ կանչեիք ձեր թեկնածուին և նորին ուղարկեիք, և որից հետո թե ձեր այդ թեկնածուին ինչով է մեղավոր և ինչ պատասխանատվություն պետք է կրեր, դա կլներ մեր ներքին հարցը։ Բայց որովհետև մենք այդ քայլը արեցինք շատ կոպտագույն սխալով, այսինքն գործող գլխավոր քարտուղարին կապ չունի, թե նրա ազգանունը Խաչատուրով է, նա ուրեմն գլխավոր քարտուղարն է ՀԱՊԿ-ի, միջազգային կառույցի, ուրեմն դա պետք էր հարգել և պետք էր հասկանալ, որ այդպիսի քայլ պետք չի անել, դա բավական լուրջ սրություն մտցրեց հայ-ռուսական հարաբերություններում։ Առավել ևս, երբ որ դուք գնում եք այնտեղ և ասում եք, որ ամեն ինչ լավ է, մեր բոլոր հարաբերությունները միայն ու միայն պետք է զարգանան, և հետո գալիս եք, ինչ որ մի այդպիսի քայլ եք կատարում, հա՞, կամ ժամը 11-ին, հա, կարծեմ, թե 12-ին գալիս է Հարավ-Կովկասյան երկաթգից, հա, երկաթգից գրասենյակ, և սկսում եք ինչ-որ անհասկանալի, ուրեմն, խնդիրներ լուծել այստեղ, հա, եթե դուք կարող եք դա անել առավոտյան կամ նորմալ ձևով։ Այսինքն, այստեղ հիմա կամ դա անփորձություն է, կամ դա դիտավորություն է։ Քաղաքականության մեջ խորամանկություն անելը, ուրեմն, հզորների հետ, դա ներողություն, շատ հիմարություն է ուղղակի։ Խորամանկությունը չի անցնում։